Նիկոլ Փաշինյանը Եգիպտոս կատարած պաշտոնական այցի ընթացքում հանդիպել է երկրի նախագահ Աբդել Ֆաթա Ասսիսիի հետ։ Նիկոլ Փաշինյանն ու Աբդել Ֆաթա Ասսիսին կարևորել են առևտրատնտեսական համագործակցության ընդլայնումն ու խորացումը։ Կողմերը կարևորել են նաև գործարար կապերի զարգացման անհրաժեշտությունը։ Հայաստանի կառավարության ղեկավարը և Եգիպտոսի նախագահը քննարկել են տնտեսության, ենթակառուցվածքների, զբոսաշրջության, ավիահաղորդակցության, բարձր տեխնոլոգիաների, գյուղատնտեսության, շրջակա միջավայրի կրթության մշակույթի ոլորտներում համատեղ նոր ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցեր։ Մենք օգուտ կքաղենք հայկական փորձից, կոնկրետ հայկական այն ընկերություններից, որոնք աչքի են ընկնում արհեստական բանականության ոլորտում։ Հայաստան կատարած ձեր այցից հետո նկատելի է դարձել Հայաստանի նկատմամբ եգիպտացի ներդրողների հետաքրքրության աճը, եգիպտական հայտնի ընկերությունների ղեկավարներ ու ներկայացուցիչներ են այցելել մեր երկիր, տեղում ներդրումային հնարավորություններին ծանոթանալու նպատակով։ Նիկոլ Փաշինյանը Եգիպտոսի գործընկերոջը մանրամասները ներկայացրել Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի շուրջ տեղի ունեցող քննարկումների վերաբերյալ և անդրադարձել հայկական կողմի սկզբունքային դիրքորոշումներին։ Անդրադարձ է կատարվել նաև Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագծին և դրա սկզբունքներին։ Այս բանակցությունների ընթացքում հաստատել ենք Եգիպտոսի աջակցությունը ցանկացած նախաձեռնությունների, որոնք ձգտում են խաղաղության և կայունության հաստատմանը հարավային Կովկասի տարածաշրջանում։ Մենք մեր ամբողջական աջակցությունն ենք հայտնում երկխոսությանը և բանակցային պրոցեսին, ձգտելով համապարփակ արդարացի խաղաղության հաստատմանը։ Գործընկերոջս ներկայացրել եմ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման շուրջ ընթացող բանակցությունների վերջին զարգացումները, վերահաստատելով Հայաստանի կառավարության պատրաստակամությունը կարգավորելու հարաբերությունները, հիմք ընդունելով երկու երկրների տարածքային ամբողջականության ճանաչումը և սահմանազատման գործընթացի իրականացումը համաձայն 1991 թվականի Ալմատայի հռչակագրի։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև Արցախից բռնի տեղահանվածների խնդիրներին և դրանց լուծման ուղղությամբ Հայաստանի կառավարության քայլերին։ Նիկոլ Փաշինյանի և Աբդել Ֆաթա Ասսիսիի հանդիպումից հետո երկու երկրների ղեկավարների ներկայությամբ Հայաստանի և Եգիպտոսի միջև տեղի ունեցել փաստաթղթերի ստորագրման արարողությունը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։